Ռուսաստանի ժողովրդների բարեկամության համալսարանի նախկին ուսանողներն են մեդալներ ստացողները, մարդիկ, ովքեր 88-ի դեկտեմբերի 11-ին էլ էին այստեղ, այսօրվա նման կրկին ինքնակամ էին եկել։ Я космополит, я человек мира. Я вас всех люблю. Աշխեն Բարսեղյանը ծնվել մեծացել է Մոսկվայում հայրական արմատներով, սակայն հայ է։ 88-20 տարեկան էր Ռուսաստանի ժողովուրդների բարեկամության համալսարանի առաջին կուրսի ուսանող, երբ լսեց, որ Լենինական նավերվել է։ Առանց երկար մտածելու այս համալսարանը երկու ջոկատ կազմեց ու հասավ Աղետի գոտի, հրամանատար ազգությամբ հայր Արմեն Մովսիսյանը։ Մենք եկանք շատ արագ, բայց շատ լավ պատրաստված։ Մեր համալսարանում կար ինժեներական ֆակուլտետ երկրաբանական լուրջ հնարավորություններով, և մենք Լենինական բերեցինք մեր ամբողջ բազան՝ վրաններ, ծածկոցներ, դեղորայք ու սնունդ, ամեն ինչ։ Ջոկատը ես եմ կազմավորել և վերցրել եմ ոչ միայն այն մարդկանց, ովքեր բանակում էին ծառայել, այլ նրանց, ովքեր Աֆղանստանում էին հատկապես ծառայել։ Ես հատուկ վերցրել էի բժիշկներին, ինժեներներին, ովքեր Աֆղանստանում աշխատելու փորձ ունեն, և մեր աղջիկներին։ Ստացվեց այնպես, որ մեր համալսարանից երկու ջոկատ եկավ Լենինական, մեկը տեղ հասավ ինքնաթիռով, իսկ մենք եկանք գնացքով։ Այդ տարիներին մեծ լարվածություն կար Սումգայիթյան ջարդերի հետ կապված։ Մեզ արգելեցին Վրաստանով հասնել Հայաստան, մենք էլ Ադրբեջանով որոշեցինք գալ։ Մեր գնացքի վրա սկսեցին կրակել, բայց թե ով և ինչի համար, այդպես էլ չպարզվեց։ Մենք դեկտեմբերի 11-ի առավոտ հասանք Լենինական, երբ եկանք, առաջին ջոկատը արդեն վրաններ խփել էր Լենինի հրապարակում և հաստատվել այնտեղ։ Տեղ հասանք, վարկյանական տեղավորվեցինք և միանգամից գործի անցանք։ Ջոկատը բաժանվեց խմբերի, մեկ խումբ առանձնացվեց, որը միայն դիերի հետ աշխատելու վրա կենտրոնացավ, նրանց հայտնաբերում և հանձնում էին հարազատներին, օգնում թաղման աշխատանքներում։ Աշխատանքը հենց ֆիզիկական էր, փրկարարական։ Իմ ընկերները մերկ ձեռքերով էին պայքարում այդ փլատակների դեմ, այն հույսով, որ կկարողանան կյանքեր փրկել։ Աշխատում էին այն հույսով, որ գոնե մեկին ողջ կհանեն փլատակներից, բայց ցավոք հիմնականում ստացվում էր այնպես, որ դիեր էին միայն դուրս անում այդ դժոխքից։ Լենինական շտապած ուսանողները իրենց ուսերին ծանրու մեծ բեռ վերցրեցին, փլատակներից հանում էին մարդկանց, հանձնում հարազատներին, օգնում թաղման գործերում։ Նաև թարգմանչական լուրջ աշխատանք տարան, որպեսզի օգնության շտապած ազգերը կարողանային հաղորդակցվել, որպեսզի մարդիկ կարողանային իրենց տրված սնունդն ու դեղորայքը օգտագործել։ Լենինական էին շտապել նաև աղջիկ ուսանողները, երեքը հայեր էին, երկուսը ղազախ, մեկը ռուս, նրանք ևս շատ ծանր աշխատանքով էին զբաղված։ Այդ աղջիկներին պետք է հերոսի կոչում տալ, նրանք օրը 3 անգամ 100-ից ավելի մարդու էին կերակրում, կրակ էին վառում և պատրաստում կերակուրու թեյ, հետո այդ ամենը լվացնում և նորից էին նույն գործն անում։ Դուք պատկերացնում եք ձմեր, սառնամանիք, մենք ապրում էինք վրաններում և այդ աղջիկները կերակրում էին այդքան մարդկանց, ունեինք առանձնացված խումբ, որը միայն դիակների հայտնաբերմամբ էր զբաղված, աշխատում էին 24 ժամ շարունակ, հակագազերը երբեք դուրս չէին գալիս այդ մարդկանց գլխից, յուրաքանչյուրս մաքսիմում 3 ժամ քնելու հնարավորություն էինք ունենում։ Երբ տղաները գալիս էին հերթական պլատակից, անհնար էր այդ հագուստը հանելը, քանի որ նախքան մեկնելը մեր քիմիկները դրանք հատուկ քիմիական մշակման էին ենթարկում, որովհետև արդեն քաղաքում կարանտին էր և փակ էր, իսկ մենք դեռ դիեր էինք անում։ Այդ հակագազերը գլխներին անցկացրած էլ մի կերպ սնվում էին, բացում էին դրա վրա եղած փոքրիկ պատուհանն ու աղջիկները գդալով կերագրում էին։ Այդ օրերից տասնամյակներ են անցել նախկին ուսանողները, վաղուց մեծացել, յուրաքանչյուրն իր ընտանիքն ու աշխատանքն ունի, աշխարհի տարբեր անկյուններում են ապրում, սակայն յուրաքանչյուր դեկտեմբերի 7-ի համախմբվում են, միշտ գալիս են Գյումրի։ Կարևորը այս մեդալը չէ, և մենք դրա համար չէ, որ եկել ենք, ինձ համար սա առաջին հերթին հիշողություն է, այն ինչն այլևս հնարավոր չէ մոռանալ։ Սա առաջին հերթին գնահատականն է այն կատարված աշխատանքի, որը մենք ինքներս ենք արել, մեզանից ոչ մեկը ոչինչ չէր խնդրել, մենք դա մեր սրտով արեցինք, և հիմա այս մեդալն էլ կգրենք մեր սրտերում։ Մեր տղեկից մեկը մի օր մի բան ասեց, ասում է, ես շնորհակալ եմ երկրաշարժին, դե պարզա պաուզա, մարդիկ հմբռնեն, ասեց շնորհակալ եմ, որ այդ երկրաշարժը իմ կյանքը փոխեց, իհարկե դեպի լավը։ Արմեն Հիմինասյան, Կարապետ Արաքելյան, Նորագիծ։